Վերջին օրագարկը Ռուսաստանի արտաքին գործոս նախարարի այցելությունն էր Հայաստան, ինչ տվավ այդ այցը, արդյոք սա վերադարձն է այսօրվա իշխանություններուն թեպի Ռուսաստանի գիրկը ճագերտներու մեջ։ Ռուսաստանը հերթական անգամ կրկնեց այն թեզերը, որի մասին մենք լսում ենք վերջին առնվազն գոնե 5 տարիների ընթացքում 44-օրյա պատերազմից հետո։ Թեզերը հետևյալն են, որ Ռուսաստանը Հայաստանի անվտանգության համակարգի փլուզման կամ խաթարման հարցում իրեն մեղավոր չի ճանաչում որպես դաշնակից եւ ընդհակառակը բոլոր այսպես մեղքերը փորձում է բարթել Հայաստանի վրա։ Մենք լքվեցանք, ես մեղմ գսեմ, հարկելու համար խաղի կանոնները, բայց այդ բոլորը մենք կնկատենք, որ դակավին հրաբարագի վրա դիսկուրսը նույնն է, այն իմաստով, որ տեսեք մենք ռուսներեն հերանանք, ուրեմն Թուրքիո քիրգին պիտի հանդիպինք, սա այս գծիկը ինչպես պիտի քաղվի։ Շատ կարևոր ուրեմն թեզ եք առաջ քաշում։ Երբ որ մենք ասում ենք ռուս, նաև պետքա նկատի ունենանք թուրք այն առումով, որ այս երկու պետությունների շահերը այսօր տարածաշրջանում, առնվազն այսօր տարածաշրջանում սիրախաղի նման է։ Այո, մենք տեսանք Արցախի օրինակը, երբ որ ասում են ռուսը երբ որ դուրս է գալի թուրքն է մտնում այստեղ, մենք տեսանք որ Արցախում Ռուսաստանի ցանկությամբ ձևավորվեց ռուս-թուրքական մոնիտորինգի կենտրոնը, չէ՞։ Բարև ձեզ Արևելքի հարթակով անգեղծ զրույցը այսօր քաղաքագետ Էդգար Արաքելյանի հետ է, բարի եկած պարոն Արաքելյան, ուրախ եմ որ մեր դաղավարին մեջ եք եւ անշուշտ չեմ գրնար այստեղ չի հիշատակել, որ գրեթե 10 տարիներ առաջ ես հյուրընկալվեի ձեր մոտ, երբ հարցազրույցներ գվարեիք եւ այսպես շնորհակալ եմ հիշելու համար եւ այդ խորհրդանշական է նաև որ մենք գտնվում ենք արդեն հակառակ այսպես աթոռների վրա եւ արդեն հարցազրույցը դուք եք վարում, ես պատասխանում եմ հարցերին։ Գիտեք, վերջին օրագարկը Ռուսաստանի արտաքին գործոս նախարարի այցելությունն էր Հայաստան, ինչ տվավ այդ այցը, ձեր այսպես պատկերավոր ինչ նեանսներ նկատեցիք Եվ փոխարինեմ հարցը արդյոք սա վերադարձն է այսօրվա իշխանություններուն թեպի Ռուսաստանի գիրկը ճագերտներու մեջ։ Ես չեմ կարծում, որ նման տենդենց է։ Պարզապես համարում եմ, որ փոխադարձ այց էր պլանավորված եւ ստորագրվեց այս 2 տարիների, որը տարբեր պետությունների միջև ընդունված պրակտիկա է, արտգործ նախարարությունների միջև հենց աշխատանքային պլանների հաստատումը։ Իսկ ինչ տվեց, ես կարծում եմ ոչ այդքան տվեց, ինչքան ամրապնդեց մեր կարծիքը, համոզմունքը, որ Ռուսաստանը հերթական անգամ Լավրովի մակարդակով նորից կրկնեց այն թեզերը, որի մասին մենք լսում ենք վերջին առնվազն գոնե 5 տարիների ընթացքում 44-օրյա պատերազմից հետո, իսկ այդ թեզերը հետևյալն են, որ Ռուսաստանը Հայաստանի անվտանգության համակարգի փլուզման կամ խաթարման հարցում իրեն մեղավոր չի ճանաչում որպես դաշնակից եւ այդ անվտանգության գլխավոր երաշխիքներից մեկը, եթե ոչ գլխավոր երաշխիքը, եւ ընդհակառակը բոլոր այսպես մեղքերը փորձում է բարթել Հայաստանի վրա։ Իհարկե մենք մեր մեղքերը ունենք, մենք մեր մեղքերը գիտակցում ենք, բայց այնուամենայնիվ, եթե կան դաշնակցային հարաբերություններ, առավել եւս կա դրա իրավապայմանագրային հենքը, իսկ մենք գիտենք, որ առնվազն երկու մակարդակում Հայաստանը եւ Ռուսաստանը դաշնակիցներ են, ռազմաքաղաքական դաշնակիցներ, դա առաջինը 1997 թվականի այսպես կոչված մեծ պայմանագրով, որով Ռուսաստանը ըստ էության իր վրա վերցրել էր Հայաստանի անվտանգության երաշխավորի, այսպես ասենք, կարգավիճակը եւ հաջորդը եւ բնականաբար պարտավորվում էր փոխօգնություն տրամադրել Հայաստանին նրա սուվերեն տարածքի վրա հարձակվելու պարագայում եւ հաջորդը բնականաբար ՀՊԿ ֆորմատով է եւ այս երկու հիմնական ուղղություններով մենք տեսել ենք, որ այդ անվտանգային համակարգը փլուզվել է եւ փլուզվել է հենց Ռուսաստանի գործողությունների պատճառով, իսկ այդ ճաքերը սկսել են ձևավորվել դեռևս երևի 2004-5 թվականներից, երբ որ Ռուսաստանը փոխեց քաղաքականությունը եւ սկսեց Ադրբեջանին մեծ քանակով զենք եւ զինամթերք վաճառել։ Պարոն Արաքելյան, գիտեք, գաղտնիք չէ, որ նույնիսկ ամենադարբեր առնչություններ ունեցող հայուն համար
Ռուսաստանի հետ առնչություններ ունեցող հայուն համար սրտացավություն է ծերս ածը, որովհետև մենք լքվեցանք։ Ես մեղմ գսեմ, հարկելու համար խաղի կանոնները, բայց այդ բոլորը մենք կնկատենք, որ դակավին հրաբարագի վրա դիսկուրսը նույնն է, այն իմաստով, որ դեսեք մենք ռուսներեն հերանանք, ուրեմն Թուրքիո քիրգին պիտի հանդիպինք, սա այս գծիկը ինչպես պիտի քագվի եւ դարիներում ընթացքին աշխատծված ինչ որ հանգույց մնե եւ ամեն անգամ որ մենք կփորձենք ոտքի գանկնել եւ ճիշտ գնահատել իրականությունները գփախինք այդ ներկայացված իրավիճակին հետ շատ կարևոր ուրեմն թեզ եք առաջ քաշում այս թեզը որը այո տարիների ընթացքում մեր հասարակության մեջ սրսկվել է որ եթե ռուսը չլինի, ապա թուրքը մեզ կուտի կամ եթե թուրքի հետ փորձելու ես հարաբերություններ կարգավորել, ապա թուրք ես կամ եթե ռուսը հեռանում է տարածաշրջանից, ապա նրա տեղը լրացնելու է թուրքը եւ այսպես շարունակ։ Սա մի հատ մեծ միֆ է, որը հենց որի ձևավորման հարցում ռուսական հետք կա։ Եվ այս միֆը շրջանառվում է հայ հասարակության ու հատկապես հայաստանյան հասարակության մեջ թույլ չտալու Հայաստանին դուրս գալ այս տասնամյակների կամ միգուցե դարերի այն ուրեմն շղթայից, որով շղթայվել է Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդը հայ-թուրքական այդ խնդրին, իսկ խնդիրը հետևյալն է. Հայաստանը սուվերեն անկախ պետություն է, Հայաստանի Հանրապետությունը ունի սուվերեն եւ ազգային պետական շահեր եւ այդ շահերը բնականաբար կարող են չհակասել եւ Ռուսաստանի ազգային պետական շահերի հետ, ինչու ոչ եւ Թուրքիայի եւ Իրանի եւ Վրաստանի եւ Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի, բայց երբ մենք գտնվում ենք այս տարածաշրջանում ու ունենք սպառնալիքներ դիցուկ մեր հարևաններից տվյալ դեպքում Թուրքիայից, մեզ ինչ են առաջարկում, մեզ առաջարկում են ասում են եղբայր դուք չեք կարա Թուրքիայի հետ բանակցեք, խոսեք, արգելված է, ընդ որում արգելված է ձեզ, դա իրավունքը չունեք, այ որ դուք խոսեք, այդ միֆը հոդս է ցնդելու, հանկարծ եթե հասնենք հարաբերությունների կարգավորման, այդ մեր հեքիաթը, հա, որը ձևավորել ենք, հոդս է ցնտելու։ Դուք պետքա գաք, դիմեք, ավելին խնդրեք մեզ, մենք գնանք թուրքերի հետ բանակցենք, փորձենք ձեր հարցերը լուծել։ Այսինքն սա է այդ մոդելը, որը առաջարկվում է, իսկ թուրքերի հետ միջնորդավորված բանակցությունները, խոսակցությունները պատմության եւ վերջի ժամանակները ցույց են տվել, թե ինչ արհավիրքներ է մեզ բերել Եվ երբ որ ռուսներն ու թուրքերը սկսում են մեր մասին խոսել, արդյունքում ոչ թե հարցերը լուծում են, այլ տուժում են մենք, ավելին սուրերով եւ այո, եւ ավելին նրանք գալիս են իրենց շահերի շուրջ համաձայնության, իսկ այդ շահերի համաձայնության տիրույթում Հայաստանը եւ հայ ժողովուրդը դառնում է հերթական մանրադրամը ռուս-թուրքական շահերի տիրույթում։ Եվ հետեւաբար ինչ անել այս երևույթից դուրս գալու համար, գնալ ուղիղ հարաբերություններ հաստատել Թուրքիայի հետ, լինել ավելի կանխատեսելի Թուրքիայի եւ ընդհանրապես մեր բոլոր հարևանների համար, անկես խոսել արկա խնդիրներից եւ փորձել կարգավորել այդ հարաբերությունները։ Իսկ այդ հարաբերությունները եթե ինչ որ պետությունների կամ խմբակների դուրս չի գալիս Հայաստանում եւ Հայաստանից դուրս, ապա դա իրենց խնդիրն է եւ կարծում եմ, որ այդ թեզերը ովքեր առաջ են քաշում դրանք լավ մտածված թեզեր են Հայաստանին մշտապես այդ ռուսական տիրույթում պահելու համար։ Տեսեք, այսօր Հայաստանի իշխանությունը փորձել են կատարում այդ հարաբերությունները, հա, վերաձևակերպել կամ հարաբերություններ հաստատել, բացել սահմանները եւ այլն, ինչպիսի հակազդեցության է հանդիպում այդ ձեր նշած այդ շաբլոն ձևակերպումներով թուրքահպատակ, թուրքը որ ռուսը որ գնաց թուրքն է գալու եւ այլն մոռանալով որ օրինակ երբ որ մենք ասում ենք ռուս նաեւ պետքա նկատի ունենանք թուրք այն առումով որ այս երկու պետությունների շահերը այսօր տարածաշրջանում առնվազն այսօր տարածաշրջանում սիրախաղի նման է այո եւ նույն Արցախում մենք տեսանք որ տեսեք եւ հետաքրքրական այն է որ վերջին տարիների ընթացքում այնտեղ որտեղ Ռուսաստանն է եղել եւ որտեղից Ռուսաստանը դուրս է եկել ինքը դա հանձնել է Թուրքիային
հասկանում եք։ Այնպես չի, որ ինքը դիմակայել է։ Մենք տեսանք Արցախի օրինակը, երբ որ ասում են ռուսը երբ որ դուրս է գալի, թուրքն է մտնում այստեղ, մենք տեսանք, որ Արցախում Ռուսաստանի ցանկությամբ ձևավորվեց ռուս-թուրքական այդ մոնիտորինգի կենտրոնը, չէ՞։ Մենք տեսանք, որ Ռուսաստանը թույլատրեց Թուրքիային ուղիղ ներգրավել Արցախի ու Հայաստանի դեմ պատերազմում։ Մենք տեսանք, որ Ռուսաստանը Արցախից զորքերը խաղապահ հանեց եւ դա զիջեց Թուրքիային։ Հավատք ունեինք այդ խաղաղ։ Մենք տեսանք, որ Ռուսաստանը դեռևս լինելով Արցախում խաղապահները Ադրբեջանն ու Թուրքիան Շուշիի այդ համաձայնագիրը ստորագրեցին։ Մենք տեսանք, որ Սիրիայում չնայած Ռուսաստանը կար, բայց իշխանություն փոխվեց եւ եկավ պրոթուրքական, հա, դուք ավելի մասնագետ եք այդ տարածաշրջանի, ավելի լավ կիմանաք ինձնից, եւ Ռուսաստանը ոչ մի ջանքեր չգործադրեց, ավելին ուրեմն նույն իրանական շատ պաշտոնյաներ, նաև զինվորականներ նշում են, որ այն քայլերը, որ իբր Ռուսաստանը ինքնաթիռներ բարձրացեց, օդ ինչ որ տեղեր հարվածեց, դրանք ձևական բնույթ էին կրում եւ իրենք այդ հրթիռակոծել են ոչ այնտեղ, որտեղ որ պետք է։ Այսինքն մենք տեսնում ենք գլոբալ առումով, որ հենց Ռուսաստանն է գալի տարածաշրջան, վերցնում ինչ որ մի տարածք, հետո Թուրքիայի հետ պայմանավորվում է իր շահերի համատեքստում, ստանում է Թուրքիայից որոշակի աշխարհակական դիվիդենտներ միգուցե այլ տարածաշրջանում, հետո այդ ուրեմն առևտրի կանոններին համաձայն այստեղ ինքը զիջում է Թուրքիային, այնտեղ է Թուրքիան է զիջում Ռուսաստանին։ Եվ եթե մենք մտնում ենք այդ խաղի մեջ, ապա պետք է սպասենք, որ մի օր Ռուսաստանը մեզ այստեղ զիջելու է Թուրքիային, ինչ որ այլ տարածաշրջաներում Թուրքիայից որոշակի ուրեմն շահույթ ստանալու ուրեմն հերանեկարով ու պայմանավորվածություններով եւ հետեւաբար այն մարդիկ ովքեր առաջ են քաշում այդ միֆը, որ եթե Ռուսաստանը գնա Թուրքիանա լինելու կամ թուրքերը մեզ կուտեն, դա հայ ժողովրդի դեմ լարված ամենամեծ սուտն է եւ թակարդն է, որով փորձում են հայ ժողովրդին եւ Հայաստանին պահել կոնկրետ տիրույթում, որպիսի հետո Հայաստանին ու հայ ժողովրդին օգտագործեն որպես մանրադրամ իրենց աշխարհակահաղական խաղերում, ինչին մենք ականատես եղանք Արցախում։ Շատ կարևոր դիտարկում էր ընդհանրապես Հայաստանի շուրջ տեղի ունեցող այդ մեծ ալիշ-վերիշին, արևդուրին։ Վերադառնանք մեր քարներուն, հիմա մենք կնկատենք, որ արդեն այլևս պիտի չսպասենք թեժ աշուն, ինչ որ միշտ Հայաստանի ես 13 տարի է Հայաստան գաբրիմ եւ մի հաջող ընդդիմությունը խոստացած է թեժ աշուններ, թեժ գարուններ, հիմա ըստ երևույթին բոլորը կպատրաստվին 2026-ի ընտրություններուն համաձայն եք։ Այո, համաձայն։ Ինչ գործընթացներ սպասենք եւ նաեւ ես կուզեի այստեղ կարեւոր շեշտ մտնեք, ինչու այս երկու նախկին նախագահներու միջև ինչու այս բայկարը գզվրտոց բարը գործածեք հաջող մամուլի մեջ, ինչու այս բացահայտ իրար հանդեպ սվիններով մեսեջները եւ բոլոր երկու կողմերում բանակները կշարժին իրար դեմ, ինչ կպատահի։ Սակո ջան, տեսեք, դուք նշեցիք, որ 13 տարի արդեն Հայաստանում եք եւ համոզված եմ այդ տարիների ընթացքում հետեւել եք Հայաստանի ներքաղաքական իրադարձություններին եւ նկատած կլինեք համենայն դեպս կարծում եմ, որ նույն այդ գզվրտոցը այսօրվա ինչ որ թեմա չի, նույնիսկ այդ հեռավոր 13-15 տարիներ առաջ ուրեմն կային էլի խոսակցություններ, որ այս մարդկանց միջև կա որոշակի հակասություններ, տարաձայնություններ եւ այդ տարաձայնությունները բնականաբար տարբեր հիմքեր ունեն, դրանք եւ անձնային կարող են լինել, զուտ նեղ անձնային, այսպես եւ կարող են լինել ֆինանսական, տնտեսական շահերու, այո, եւ որը արտահայտվում է քաղաքական այսպես նաեւ ասպարեզում, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ այդ հակասությունները որքան էլ որ կան եւ որքան էլ այսօր արտահայտվում են, ինչ են այսօր արտահայտվում, քանի որ վերջին 3-4 տարիների ընթացքում այս մարդկանց կողմից ղեկավարող քաղաքական ուժերը Հայաստանում նախաձեռնեցին տարբեր այսպես հայրենիքի փրկության շարժումներ, փորձելով Հայաստանում իրականացնել ուրեմն հեղաշրջում հերթական, ինչպես որ դա տեղի ունեցել առանց Թուրքիա Հայաստան օպերացիան ասենք, հա, կամ Զարթնիր լաոր օպերացիան եւ կամ ինչպես կուզեք կամ Սրբազան օպերացիան իրենց ձևակերպում։ Սրբազան բայկար։ Անունները այսպես խայտաբղետ են։
Եվ մեծ առումով իրենք ձախողեցին եւ այսօր նաեւ այս հակասությունները այդ ձախողման դրսևորումներն են մենք այսօր տեսնում ենք քաղաքական դաշտում եւ 2026-ին ընդառաջ նրանք պետքա նաեւ հասարակության որոշակի խավերին ցույց տան թե ովքեր էին ձախողման պատճառները եւ մի թևը մեղադրում է մյուսին, մեկը մյուսին է մեղադրում այդ ձախողումների համար Սա ուժերու վերադասավորում է։ Այո, սա ուժերի վերադասավորումն է եւ ես կարծում եմ Ռոբերտ Քոչարյանի թևը իր այսպես ուժերով ես համոզված եմ որ ոչ թե մեկ այլ մի քանի ուժերով հանդես կգան Սերժ Սարգսյանի թևը մեկ այլ ուժով հանդես կգա ես համոզմունք ունեմ որ այս ընթացքում էլի Ռուսաստանից որոշակի այսպես անձինք կներգրավեն այս քաղաքական գործընթացների մեջ նոր փրկիչներ կտեսնենք մենք նոր փրկիչներ կամ կիսափրկիչներ եւ ամբողջ այսպես ասենք անդիմադիր հա ես չնայած աշխատում եմ այս խմբերի հետ կապված չօգտագործել անդիմադիր լեքսիկոնը տերմինը քանի որ մեծ առումով անդիմությունը գաղափարական անդիմությունը լրիվ ուրիշ բան է եւ այստեղ ես չեմ տեսնում գաղափարական պայքար, այստեղ տեսնում եմ ռևանշիստական ուժեր, որոնք փորձում են նաեւ սեփական կարողությունները փրկել եւ այնպես անել, որպեսզի նորից չհայտնվեն բանտերում, այսինքն սա ըստ էության անձնական մոտիվացիայով ձևավորված քաղաքական խմբակներ են, որոնք փորձում են կրկին գալ իշխանության։ Սա է այս ամբողջ գործընթացը եւ ճիշտ նշեցիք, որ իրենց պայքարը մշտապես սեզոնային է եւ երևի, չգիտեմ, օրինակ ամռանը +40-ից բարձր իրենք արդեն հայտարարում են, որ շոկը չեն կարող էլ ժողովրդին կամ հայրենիքը փրկել, գնանք ծովափնյա հանգստավայրեր, հանգստանանք, հետ վերադառնանք, հետո աշնան զով եղանակին սկսենք փրկել։ Հիմա այնպես է ստացվել, որ այս աշնանից արդեն մի քանի ամիս է մեզ բաժանելու 2026 թվականի խորհրդարանական հերթական ընտրություններին եւ կարծում եմ արդեն աշնանից մենք շատ ավելի ակտիվ պայքար եւ վերադասավորումներ կտեսնենք քաղաքական դաշտում ոչ միայն այդ թևում, այլ նաեւ իշխանական եւ ոչ իշխանական այլ թևերում, որոնք փորձեն ընդառաջ 26 թվականին վերադասավորվել եւ արդեն ակտիվորեն ներգրավել ուրեմն ոչ պաշտոնական նախընտրական քարոզարշավին։ Ըստ էության իշխանության համար ալ ցերնդու է այս տեսակի ինտիմությունը, որովհետեւ վարչապետը ինքը հայտարարեց, որ մեզ պետք է այսպիսի ինտիմություն, այս ընթացքը, այս բոլորը մեր ժողովուրդը ինչքանով դակավին կվստահի իշխանություններում, մանավանդ որ քիչ առաջ նշեցիք այդ ֆինանսական կարողությունները բահելու խնդիրը, թադավարություններու խնդիրը, մենք 7 տարի է վեր ամենօրյա բանով Հայաստանի սովորական քաղաքացին գսպասե ինչ որ թրագան դեղաշարժի, բայց չտեսանք, սա ինչ կնշանակի վերջում։ Ես հույս ունեմ, որ գոնե այս ապօրինի գույքի բռնագանձման ուրեմն շրջանակներում այս կարծիքները տեսնում ենք որոշակի գործընթացներ արդեն թափ են առնում եւ դա այլևս ձևական բնույթ չի կրելու եւ իսկապես այն ինչ որ գողացվել է պետությունից ժողովրդից տասնամյակների ընթացքում կամ գոնե դրա զգալի մասը հետ կվերադարձվի պետությանու մեծ առումով ժողովրդին իսկ ինչ վերաբերում է իշխանության այդ որ նշում ենք իշխանությունը բացահայտ ասում է որ ինձ ձեռնտու է այս անդիմությունը ես կողմնակից չեմ այդ մոտեցմանը ես դեռևս 2018 թվականին մի թերթերից մեկում հոդված հարցազրույց հրապարակեցի որտեղ նշեցի որ եթե մենք այսօր ուրեմն այս նախկիններ կոչվածին եթե մեր իշխանությունը այդ նախկիներին լեգիտիմացնում է որպես անդիմություն մենք վաղը կանգնելու ենք շատ լուրջ խնդիրների առաջ եւ նույն Գյումրիի ընտրությունները դրա այսպես առաջին ծիծեռնակներն էին թե ինչպես այդ նախկինները տարբեր թևերով գնացին ընտրությունների այսպես պոկեցին որոշակի ձայներ հետո միավորվեցին եւ այնտեղ իշխանությունը վերցրեցին ես կարծում եմ այդ տակտիկան իրանք օգտագործելու են նաեւ առաջիկա 26 թվականի ընտրություններին դրա համար նշեցի որ այդ մասին նաեւ խոսեցինք Ռոբերտ Քոչարյանը որ այո դա լավ տակտիկա էր եւ չի բացառվում 26 թվականին նորից այդ տակտիկան կիրառել մի քանի ուժեր
ուրեմն գցել դաշտ, պոկել ձայներ, հետո միավորվել ու վերցնել իշխանություն։ Եվ ինչպես նշեցի, այդ իմ հարցազրույցում նշել էի, որ եթե մենք լեգիտիմացնում ենք այս մարդկանց որպես ընդդիմություն, ապա վաղը պետքա նաև ուրեմն պատրաստ լինենք, որ ինչ որ մի պահի սրանք որպես լեգիտիմ ընդդիմադիրներ պետքա գային եւ իշխանություն վերցնեն։ Սա նշանակում է հակահեղափոխություն, սա նշանակում է, որ այն նպատակները, որոնք դրվել էին դեռևս 18 թվականին, հոդս են ցնդում ու Հայաստանը վերջնականապես գլորվում է ոչ միայն ավտորիտարիզմի գիրկը, այլ Հայաստանը իր ինքնիշխանությունը ռեալ կորցնելու սպառնալիքի առաջ է, քանի որ տեսեք, այս մարդիկ, այս խմբերը անթակույց հայտարարում են իրենց նպատակների մասին, որ մենք հիշում ենք նույն Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցներից մեկում հարց ու պատասխանի մամուլի այդ ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ դեռ պետքա քննարկենք Հայաստանը պոտենցիալ ունի, որ անկախ լինի, թե չէ։ Ռուսաստան-Բելարուս միութենական պետության ըստ էության դեմ են։ Իրեն Ռոբերտ Քոչարյանը քաղաքական հենարան հանդիսացող ուրեմն դաշնակցության գաղտնի փաստաթղթերում պարզ գրված է, որ անհրաժեշտության դեպքում պետքա նվազեցնել Հայաստանի անկախության ուրեմն աստիճանաչափը։ Մենք տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանի թիմում բավականին բարձր քաղաքական դիրքեր զբաղեցնող անձինք ինչպես են գնում Ռուսաստանել եւ դիֆերամներ ձոնում եւ առավոտից իրիկուն նշում, որ միակ դաշնակիցը Հայաստանի երկիր մոլորակի վրա դա Ռուսաստանն է կամ ոչ ոք եւ իդեպ այդ թեզը, որ նշում ենք, եթե ռուսը չէ, ուրեմն թուրքն է, հենց իրանք էլ էլի այդ խմբերը գեներացնում են եւ տարածում են եւ այս ամբողջի ֆոնին մենք հասկանում ենք, որ այս քաղաքական թևը կոնկրետ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, Հայաստանի Հանրապետության անկախությանը եւ մեր ժողովրդավարությանը, որը փորձ է արվում այսօր ստեղծել։ Իրեք մեր իշխանությունը երբեմն հայտարարում է, որ սա ժողովրդավարություն է, օրինակ երբ որ Գյումրիում նախկին այդ քաղաքապետը իր կրիմինալ անցյալով գալիս եւ դառնում է նորից քաղաքապետ ու հայտարարում է, որ գիտեք Հայաստանը պետքա դառնա Ռուսաստան-Բելարուս միութենական պետության անդամ, որ Ռուսաստանն է միակ երկիրը, որից պետքա Հայաստանը մենք ուրեմն տերհայր ունենք կամ թեմի առաջնորդ, որը արդարացնում է ստալինիզմը եւ այլն եւ այլն։ Այս ամենը հիմքեր են, որպեսզի այս քաղաքական ուժերը դրանց գործունեությունը, այս անհատների գործունեությունը արգելվի Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում։ Իմ ասածը միգուցե շատերը քննադատեն եւ ասեն դա ժողովրդավարական չէ։ Մենադիրության գնալու ինչ որ եւ մեր իշխանությունն էլ ասում, որ դա ժողովրդավարական է, որ իրանք մասնակցեն, բայց բերեք մի հատ հասկանանք նույն այդ ժողովրդավարական երկրներում վերջին ամիսների ընթացքում ինչպիսի գործընթացներ տեղ ունեցան։ Նույն Ռումինիայում, որը Եվրոպական միության անդամ երկիր է եւ շատ ավելի ժողովրդավարական է, քան Հայաստանում, այդ նման գործիչների գործունեությունը քաղաքական դաշտում արգելվեց։ Վերջին ընտրությունները կհիշենք, երբ որ նախագահի կոնկրետ տեխնացուին արգելվեց մասնակցել ընտրություններին, քանի որ նա հակա ժողովրդավարական էր, հակա համակարգային էր, պրո, չգիտեմ, ռուսական էր եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք ունենք այդ նախադեպը, մենք երբ որ հղում ենք անում ժողովրդավարությանը, հղում ենք անում նաեւ Եվրոպական միությանը, չէ։ Դա է մեր էտալոնը եւ այսօր այդ էտալոնային երկրներում հստակ գիտակցում են, որ այս մարդիկ օգտագործում են ժողովրդավարական գործիքակազմը, գալուց են իշխանության ու վերացնում են ժողովրդավարությունը։ Եվ ես սիրում եմ կրկնել, որ երբեմն ժողովրդավարությունը պետք է պաշտպանել նաև ժողովրդավարությունից։ Այս գործիքակազմով, այս հակահամակարգային ուժերին եւ անհատներին նրանք արգելում են մասնակցել քաղաքական գործընթացին։ Նույն Ֆրանսիայում կապված Մարին Լը Պենի հետ, նույն Գերմանիայում կապված ուրեմն այդ այլընտրանք հանուն Գերմանիայի այդ կուսակցության հետ։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ժողովրդավարության հայրենիքը, այսպես Եվրոպայում կան գործիքներ, որոնք արգելում են այդ մարդկանց մասնակցել քաղաքականության եւ իշխանություն վերցնել, հետո ենթադրելի է, որ վերացնեն այդ ժողովրդավարությունը։
Հիմա մենք պետք է այդ գործիքակազմից օգտվենք եւ դա հակաժողովրդավարական չէ, ընդհակառակը մենք այսօր դրանով փրկելու ենք եւ մեր ժողովրդավարությունը եւ մեր ինքնիշխանությունը։ Կարևոր փաստի մասին խոսեցաք, գիտեք, մենք նկատեցինք նաեւ Գյումրիի մեջ, թե այսպես արևմտամետ ներկայացող ուժերը ծանր հարված ստացան եւ ճիշտ է, իշխանության համար շատ մեծ ձուղակ էր, եթե այնտեղ տեղի ունենային մեծ խախտումներ կամ իշխանությունը ինչ որ ձև փորձեր արդատրել ուրիշ տեսակի քաղաքապետը ադոնք չեղան, բայց մենք նաև նկատեցինք այդ անգումը, սա ինչ կնշանակի, սա գրնանք չափել նաև հայաստանյան մեծ պատկերի մեջ, թե մեր ժողովուրդը խորքային հավատք չունի արևմուտքի հանդեպ, կա այդպիսի բան, ինչ կմտածեք։ Տեսեք, ես ինքս նույնպես գտնում եմ, որ Հայաստանը պետք է դառնա Եվրոպական միության անդամ երբևէ եւ ես նույնպես կողմնակից եմ Հայաստանի եվրոպական ինտեգրացմանը, սակայն այստեղ այսպես ասեմ, ես համոզված եմ, որ Հայաստանի ազգաբնակչությունը ունի եվրոպական ձգտումներ, բայց միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ այն անհաջողությունը, որը գրանցվեց Գյումրիում, այդ այսպես ասենք, երբ որ ասում ենք եվրոպական ուղղություն, այդ եվրոպական ուղղությունը չեն սպասարկում միայն այն մարդիկ, ովքեր գնացին եւ Գյումրիում անհաջողության մատնվեցին։ Դա շատ ավելի լայն շրջանակ է եւ այդ անհաջողությունը ես թողնում եմ այդ մարդկանց անձնական անհաջողության տիրույթում, ոչ թե հավաքական եվրոպական հերանեկարի առումով եւ այստեղ ես կարծում եմ այդ մարդիկ, ովքեր դա նախաձեռնել էին, իրենք պետքա գնահատեն այն ինչ որ տեղի ունեցավ եւ իրանք պետքա, չգիտեմ, միգուցե արտահայտվեն կամ միգուցե արտահայտվել են եւ այստեղ էլ մենք ունենք եվրոպական թևի մոտ խնդիրներ, որոնք պետքա շատ արագ լուծումներ ստանան, այստեղ մենք ունենք նաեւ որոշակի միգուցե ներառականության խնդիր, հա, այդ եվրոպական ուղղության ուրեմն գործիչների հետ կապված եւ այնպես չստացվի, որ օրինակ դա ինչ որ մի հատ փակ ակումբ է, մի քանի հոգու, այսպես ներգրավմամբ, այնպես չստացվի, որ դաշտը ինչ որ սեփականաշնորհել են մի քանի հոգի եւ այդպես պրավալների են տանում, այստեղ էլ մենք խնդիր ունենք, ու այդ խնդիրները պետքա, կարծում եմ, այդ մարդիկ գնահատեն, վերագնահատեն, որպեսզի հետագայում համապետական ընտրություններին չունենանք եվրոպական ուղղության առումով այն արդյունքները, ինչ ունեցանք Գյումրիում, կրկնեմ, ես դա համարում եմ տվյալ անձանց անձնական անհաջողությունը տվյալ ընտրություններում եւ չեմ ընդհանրացնում ամբողջ Հայաստանի վրա եւ ընդհանրապես եվրոպական ուղղության քաղաքականության վրա, քանի որ ես իմ անձնական գոնե շփումներով համոզված եմ, որ մեր հայրենակիցները, մեր քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության ազգաբնակչությունը, այո, ճնշող մեծամասնությամբ ցանկություն ունի ունենալ եվրոպական մոդելի պետություն եւ այստեղ պետքա մեր քաղաքականությունը, հատկապես եվրոպական ուղղության, հա, այդ քաղաքական ուժերի եւ անհատների քաղաքականությունը մարտավարական եւ ռազմավարական առումով ճիշտ ձևակերպվի եւ ճիշտ տարվի։ Բայց ըստ երևույթին այս նույն մարդիկ դարձյալ պիտի հրաբարական 2026-ին այդ առումով քիչ առաջ կարևոր բան ասիք, թե վերադասավորումներ կլինեն, դուք ուր կտեսնեք դուք ձեզ։ Ես անկեղծ ասած այս բան չեմ մտածում, ինչպիսի ուրեմն իմ սկզբունքային առումով այո ես աջակցում եմ Հայաստանի եվրոպական ինտեգրացիային, դա չի քննարկվում, իմ վերջին երևի 10 տարիների, հա, առնվազն 10 տարիների գործունեության հիմքում եղել է Եվրոպական միությունը եւ այն ժամանակ, երբ որ ես եւ այսպես այս ֆորմատով հաղորդում էի վարում եւ ղեկավարում էի կոնկրետ հեռուստաընկերության լրատվական քաղաքական բաժինը, եթե նկատած կլինեիք մեր եթերներից ու հարցազրույցներից, եվրոպական շեշտադրումը դեռևս այն ժամանակահատվածից կար իմ ուրեմն լրատվական եւ տեղեկատվական քաղաքականության մեջ եւ հետեւաբար ինձ համար դա նորություն չէ կամ այսպես ասենք մոդայիկ ինչ որ բան չի, հա, որ միգուցե շատերը այսօր լսել են Եվրոպական միություն, մոդայիկ է, փորձենք տեղավորել այդ հարթակային է։ Իմ մոտ այդ համոզմունքը շատ ավելի խորքային է ու իհարկե ես կաջակցեմ եվրոպական ուղղությանը, բայց
ես այս պայդրությամբ չունեմ որոշում, թե օրինակ որ քաղաքական ուժի հետ ինչ համագործակցություն կունենամ եւ ընդհանրապես կունենամ, թե չեմ ունենամ։ Լավադես լանք։ Լավադես լինեք։ Անգերձ էր մեր զրույցը, որն համար շնորհակալ եմ։ Մեր ադենտիվներն հիշեցնեմ, որ այսօր անգերձ զրույցը քաղաքագետ Էդգար Արաքելյանի հետ էր։ Նաև ավարտին օրտորս հետևեցեք մեր էջերուն, լայք մսեղմեցեք, մեկնաբանեցեք ընդունելի սահմաններում մեջ եւ այդպիսով խթանած գլակ անգախ մամուլի մեր առաքելությունը բարինացես։